Բողոքյաբաբ բաժանողի պիտակը ճակատին ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանը շարունակում է հայտարարվելու հաղթարշարը։ Ներողություն հաղթարշավը։ Ռուսաստանից մարդ բերելով, միլիոններ բաժանելով, հանրությանը 300,000 ադրբեջանցիներով ահաբեկելով, Կալուգացու թիմը նույնիսկ իշխող քաղաքացիական պայմանագրի ձայների կեսը չկարողացավ հավաքել։ Բայց լռելու ու քաղաքականությունից սուսուփուս հեռանալու փոխարեն չի հանձնվում, ինչ-որ կոչեր է հնչեցնում համախմբվելու, միասնական հանրահավաք անելու մասին։ Իդեպ, սպասվող հանրահավաքի մասնակիցներին էլ հիշեցնենք, որ ձեր առաջնորդի համար դուք ընդամենը գլխաքանակ եք։ Իրենք տեսան, որ արդեն հեռագլուխը չկա, արդեն մենք 500,000 գլուխ ենք, 500,000 գլուխ են արդեն, ավելի ճիշտ նույնիսկ 800,000 գլուխ են, եթե համարենք փոքր կուսակցությունները։ Հետո էլ թե բա մեր համար էլ գոռացողներ ունենք։ Մենք ունենք մեր համախոհները, որ կելնեն, կգորգռան ինչպես պետք է եւ ավելի շատ կգորգռան, բայց արդյունքը հիասթափեցնող կարող է լինել։ Հիմա Կարապետյանի բուն ասելիքի մասին։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում իրենց մանր-մունր կապերն օգտագործելով Ռուսաստանի Դաշնության պետական ապարատի տարբեր օղակներում ամեն ինչ արեցին, որ հայ տնտեսվարողների համար խնդիրների հայտ կան Ռուսաստանում, որ նրանց էլ թունավորեն իշխանության ու պետության դեմ։ Հիմա էլ փրկիչի կերպարանքով հայտարարում է, թե ընդդիմության ուշադրություն խորհուրդը կդիմի Ռուսաստանի Դաշնությանը արտահանման խնդիրները լուծելու համար։ Պարզվում է ինչ, Կալուգացին իրականում մի հրաշք անձնավորություն է։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանին, այդ համախմբված ընդդիմության խորհուրդը դիմելու ենք Ռուսաստանին։ Իսկ ուրիշ ուր կարող է դիմել Սամվել Կարապետյանի թիմը, բացի Ռուսաստանից, եւ ուրիշ ինչ ապացույց է պետք հասկանալու, թե որտեղից վերջինս հայտնվեց Հայաստանի ներքաղաքական կյանքում ընտրություններից ընդամենը 1 տարի առաջ։ Ուրիշ էլ ինչ է պետք հասկանալու, թե ինչու է ռուսական ոչ ազատ մամուլն այդքան մանրամասն լուսաբանում Կարապետյանի ամեն մի շարժը Հայաստանում եւ առ այս պահը չի համակերպվում վերջինիս ձախողման հետ։ Դժվար է հավատալ, որ Մոսկվայում իսկապես մտածում էին, թե Կարապետյանը կդառնա վարչապետ, բայց ինչ խոսք, դրա համար ջանք ու եռանդ չխնայվեց։ Պատկերացնում եք անգամ Ռուսաստանի Դաշնության կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը մոռանալով, թե ինչ որակի ընտրություններ են անցկացվում Ռուսաստանում, բան ու գործը թողած հայտարարում է, թե Հայաստանի ընտրություններում եղել են սկզբունքային խախտումներ։ Ինչ խոսք, շատ սկզբունքային դուրս եկան։ Հիմա էլ Կարապետյանը թե բա կդիմենք Ռուսաստանին, խնդիրներ կլուծենք եւ այլն։ Մեկն էլ լինի Ռուսաստանի խնդիրները լուծի վերջին իրադարձությունների ֆոնին։ Ու վերջում այսպես կոչված ազատ մամուլի ներկայացուցիչների հետ հանդիպման բոցը։ Ես 0 մեդիա ռեսուրս ունեմ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։